Փետրվարի 10-ին Ոստիկանության Երևան քաղաքի Վարչության Կրիական ետախոզության բաժնի 6-րդ բաժանմունքի աշխատակիցների մասնագիտական հմտության շնորհիվ գրպանահատության 5 դեպք բացահայտվեց։ Առաջին դեպքը ոստիկանության Նոր Նորքի բաժնում գրանցվել էր Փետրվարի 4-ին։ Միկին հաղորդում էր տվել, որ Փետրվարի 6-ին միկրոավտոբուսում ծայուսակից գողացել են դրամապանակը, որի մեջ եղեր էր փող ու նույնականացման քարտ։ Մյուս 4 դեպքերը Փետրվարի 5-ից 10-ը Արապգիր վարչական տարածքում էին կ Արաբկիրի բաժնում գրبانահատության երկու դեպքեր գրանցվել։ Ժամը 15:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից հայտնել են, որ Կոմիտասի Պողոտայում մի աղջիկ նկատել էր, որ պայուսակից գողացել են բջջային հեռախոսը։ Ժամը 17:00-ի սահմաններում էլ ធីՎ 47 երթուղու ավտոբուսում մի ուղևորու հպայուսակից դրամապանակային հապշտակել։ Փետրվարի 6-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում էր ստացվել, որ երկու օր առաջ ធីՎ 256 երթուղու միկրոավտոբուսում մի աղջկա գրպան Գերբանահատության 5-րդ դեպքը փետրվարի 10-իներ կատարվել։ Տիվ 47 երթուղու միկրոավտոբուսում մի տղամարդու գերբանից գողացել էին ծխախոտն ու բջջային հեռախոսը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրյականետախուզության բաժնի գերբանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները հետևողական աշխատանքի շնորհիվ տեղեկություններ ստացան, որ գողությունները հնարավոր է կատարած լինի Վանաձոր քաղաքի 50-ամյա Մի բնակիչ։ Նույն օրը քاسկածվողը Կասյան փողոցից Բերման ենթարկվեց Ոստիկանության Արապգ հոവանական բացադրություն։ Վերջին հանցադրվագի գողոնը հայտնաբերվել է։ Դեպքերի հանգամանքները քննությամբ ողազում են։ Ծանոթում՝ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճիռով